Հայաստանում Զանգեզորի խորընկերճում գտնվող Խնձորես գյուղում կնշվի ավանդույթ դարձած հայոց պարապետների ոգեկոչման օրը։ Ժողովրդական երգեր ու պարեր, բազմաթիվ մրցաշարեր, մանկական ծրագիր, սյունյաց ավանդական ուտեստներ, ճանաչված խոհարար Սեթրակ Մամուլյանի գլխավորությամբ։ Օգոստոսի 5-ին Խնձորես գյուղում մի ամբողջ օր լի ցնծությամբ և խանդավառությամբ։ Միջոցառման մեկնարկը ժամը 13-ից։ Պատմական ոգով մեծ տոնախմբություն ի հիշատակ հայոց պատմության հերոսների։ Օրվա ավարտին գալա համերգ և հրավառություն։